Կնկարագրեք Haze-ը երեք բառով։ Ստիլ, նորարարություն, կանացիություն։ Ինչով է յուրահատուկ հայկական գեղեցկությունը։ Եթե հայ ես, կարծում եմ արդեն գեղեցիկ ես։ Իսկ եթե ավելի կոնկրետ, շքեղ մազերը եւ հոնքերը։ Ի՞նչն է ձեր ինքնավստահության գաղտնիքը։ Մի բաժակ կոնյակը։ Ի՞նչն է ձեզ ոգեշնչել ստեղծել ձեր բրենդը։ Երևի իմ անցած գունավոր կյանքի experience-ը։ Ալո։ Սոնա, որ խնդրեմ կթվես երեք իր, որ ուզեիր վերցնել քո հետ այս խանութից։ Օ, շատ հետաքրքիր։ Երևի առանց ինչի չէի գնա, իմ ինտերիերի մի քանի պարագաներն են։ Բազմոցը, սեղանը եւ անպայման իմ ամուսնու տատիկի սունդուկը, որը ավելի քան 200 տարեկան է։ Վերջին տարիներին ֆեշնում կատարված փոփոխություններից որոնք են ստացված, որոնք չստացված։ Կարծում եմ ամենաչստացվածներից է Գվասալիայի ընտրությունը Balenciaga-ի տան համար եւ ամենաստացվածը Jonathan Anderson Dior-ի համար։